Mas existe quantidade bastante segura normal का ऐसे दे गया X-ամպպ բապկեն 5-ի 6 վերսիոնը 5-ի 4 վրա 5-ի 6-ն է երկու 5-ի 6-ն է ոստեղ օմնի վրա 7-ն է то есть ինչ եք անում մտնում եք X-ամպպ-ից այս ապաչվենցից սովորական 7-ը քաշում եք ու իշ բապկի վրա ինստալյացիա Да, H-Docs image լարավել եք, ստացվում всё։ Հով, ինտերակտում եթե կարդակ հարումի ձևատված ոնց աշիվ եթե չտա։ Բայց այդքան տեղը մի հատ հեշտ ու հանգիստ եղանակ կա։ Եթե X-ամպպն միացած է, անջատում եք, իմ մոտ մի կես բան 5-ի 6-ն է միացած։ 7 չէ։ Եկ անջատեցի, մտա 7-ը, 7-ի control-ը բացեցի, հա, այդ կանցնի է։ 7-ն միացած։ Всё։ Ինձ մեկն անջատում եք, են մեկը միացնի։ Հիմա հենց համոզվելու համար եթե գնանք մի հատ ստեղ htdocs մի հատ պատասարքենք test PHP ֆայլը բացենք Gang, արդեն X-ամպպ չէ, omni htdocs test այստեղ մի հատ PHP ֆայլ սարքենք գանք ստեղ մի հատ echo PHP info localhost test test x localhost not բաներն է գնամ, host-երն է գնամ patch extra host ասա բանը որն է, վերամանը որն է, որ բան ծտան
Նա Google-ն post-ը էլի բանը ծրագիրների ավտորանը կբերի։ Այնտեղ կա մտնում ես ցույց տալիս որ ծրագիրները կոմպյուտերի միանալուց աշխատում։ Գտնեմ այդ բանը։ mcconfig բանից sm commander-ից ստեղից սենց սրանք են։ Սերոսները ստարտապի ժամանակ ինչն է աշխատում։ Այն մոտ Skype-ն է, Viber-ն է, Padrim-ն է, ավաս։ Դժվար ասել, որտեղ ստիան է։ Լավ գնանք այդ դիմայր ջան։ Так, գնանք ստեղ localhost մտնից խիագալի բան է, ապա virtual host։ Միզանից ես virtual host-ը։ Ստիան ունենք, localhost գնաց localhost, okay, ստեղ է խնդիրը։ Localhost Պոհտի դրանց անողման։ Գալու, եկանք ստեղ htdocs-ներ, localhost, SDS։ Yes. Host-ը նայեցին, virtual
Aslında işte onun için es localhost http adının normala işte local скайфовато anladım. Окей, şapahı. Localhost. Nasıl? Yok, biz localhost mıtını hiç bilmiyorum. Sensiz oynuyor mıtını. Localhost mıtını hiç index.html, index.php ile ne mi? Извините. Я не знаю, что это. Ничего, осталось. Ну, есть localhost mıtını. Localhost. Neden hiç yok resmi çekiyor. Monster. Yakın yaş kadını. Yakın yaş kadını. Özellikle için. Aha. Change diet ya. Esa ümit bakyan şahkanes system. Так. Monster. Oh. Na, choppers, yeah, choppers. Yeah. Aha. Okay. Հիմա
հիմա, նայեք ջան, դու ինձ ասա, մի հատ շահ կանես էկանդ։ Լավ, էսա չտան, ժողովուրդ, դու մոտ չստան, CMD-ը, չէ, ձեր մոտ սարանած։ Մերկո CMD-ով տանջվեք, գիտը, սուս կտամ գիտով ենա հեշտ է։ Ակ էս գիտով անել եմ, միջով մի հատի գիտ բացատեմ։ Չէ եղավ դզվեց Մենք ոտ այս ապոչի բաներն էր, հավ տարի ես 7 չեմ օգտագործել, նոր դուս եկած վաղտերով մի հատ քաշել եմ ստացել ու վсё։ Պրոյեկցիայինը կոնֆիգուրացիայից դեռ փախալա։ Յո, ինչ-որ միտեղ գնալու համար, то есть հիմա նայեք։ Չի երևում հիմա։ Մենակ դու ես տնում։ Okay։ Մի վարդյա։ Նայեք ջան, դու բանը share էիր արեք հայկանը։ Ահա, սպասի դեսեն մի հատ հիմա։ Անջատեմ միացնեմ։ Stop, stop։ Երևաց։ Ահա, վсё, հայտնում եք։ Նայ, ասենք ստանդարտով իմ մոտ կոմանդները այս բանի վրա բացում, це users head-ով։ Change directory day վրա։ D երկու հատով իմ մոտ է չարավեց։ Համար կարամ այսպես հանգիստ գնանք։ Կամ ինձ թվում է, որ գնանք այս edge-ը սրա բանը copy անենք, կարող է cd paste example-ը չբերեց։ Չեն թե դուրս գամ, ահա, երկու անգամ C-ից դուրս եմ եկել։ C users head-ից եկա հասա C cd d d-ը ինչ է դնում։ cd вообще կողմիվոր եմ ուզում։ Դե դրա գնա։ Change to the this. Choose on save the pocket. I think CD
Diagonal համար change directory պետք չի։ Դե գրում եք երկու հատ կետ փոխում է։ Այսինքն եկամ սա փոխարինից հեշտ բաներ կան, որ ասենք ստեղեք day example.h docs-ի վրա կամ հենց գնանք մեր omni.h docs-ի վրա ուզում եք այս տեստի վրա command-ը բացեք աչ կլիկ եք անում իմ մոտ git bash կա տանից եք արագ բացում հենց զրույցով տեղը Նախքի գիտին հետո կանադառնանք ինքը ուրիշ բան է մի քիչ Այդ ամեն ինչ ստեղ աշխատում է, ինչ գիտեմ, եթե ուզում եք ասենք PHP վերսիան իմանալ, PHP վերսիան էս բային, 5.6.30 է default-ը։ Իհարկե մեր մոտ 7.1 կա ստեղ։ Նույնը ստեղ կարող գրեք, PHP-v վերսիան, 5.6.30։ Այս մեր default վերսիան է։ Համիկ գնանք day image omni image example.h մեջը htdocs ճիշտ եմ հիշում image omni htdocs չէ հենց htdocs-ը htdocs okay սա մեջ էլ մեր տեստն էր հիմա ստեղենք Հիմա նայեք, ես այդ այս մեր տեսնա, մի հատ index PHP սարքեցի, մեջ տես բան գեցի, PHP import, նրանք գույգով մեր 7 վերսիան ենք օգտագործի։ Ու իրան աշխատացեցի տպեց։ Տպեց, որ PHP վերսիան 7.1.7-ն այս պահին, так что հանգիստ կարանք լարավելը աշխատացնենք։ Երկու հատ բան չբացում, բրաուզեր չբացում։ Հիմա գնանք ստեղ եղավ պաշանենք դզվի 7.1.7 Հիմա եկանք լարավելի 5.5-ը նստացնելու համար Են անգամ մի քիչ ցենտրը Composer-ով իստվում է Composer սաղի մոտ պետք է ամ Իհարկե այստեղ Ինչ Լարավել new block Կարակ բան անեք մի հատ այսենց գրեք Եթե installer-ը չնստացնես լարավելի ինքը այսա չի աշխատի Composer create project sense Okay Դենցեք եղնի Դենցեք եղնի ժողտը Տեսեք տարբերությունը որն է այն վերևի Composer global require եսինչ լարավել installer այդ զուտ նրամա որ կարնակ այսից կարդ ձևով իլան կանչել Այս կոդն ասում է մի հատ ինստալյացիա անող ծրագիր կաշի լարավելի հիմար Այս ձևը Եթե չեք ուզում լարավելի ինստալյացիանով ծրագրով օգտագործեք Եթե ուզում եք հենց այնա Composer-ը քաշեցիք լարավելը քաշեք Այստեղ Composer create project create project prepare list Laravel Let's get it in Okay, digă făcoci să hing
Այսպես բանը սարքում, 5 վերսիայի լարավելի բան։ Իհարկե իմ մոտ սպասեմ միջով քաշի։ Հետո իջենք։ Ահա, բլոգի տեղը կետ դրեցի։ 5 վերսիան էր։ Ну, в принципе, որ չգրեիք էլի վերջի վերսիանը քաշելու, այս բանի։ Բայց կարող ասենք երկուս ուզում եք 5-ի երկուսը քաշեք։ Կարող չէ դες բան եղնի, 5-ի երկուսը ուզում եք քաշեք։ Իհարկե։ Բլոգ գնա քիչ թող։ Սրա ու այս սրանց, հա, տես, սա կարճ ձևովն է։ Որ իմ մոտ էս լարավել նյուն որ գրեմ ունիք, էլի կաշխատի։ Բայց սարքի 5-ի 4 վերսիա։ Ինչի հիմա, որտեղ այն ժամանակ երբ որ ես լարավելի ինստալարում քաշե, այն ժամանակ վերջի վերսիան 5-ի 4-ն էր։ Ամենավերջի անգամ ինստալարը ես այդ ժամանակ եմ update արել, որ ինքը նախատեսված է 5-ի 4-ը քաշել։ Քո մոտ 5-ի 5-ն է։ То есть եթե հիմա դու ուզում ես սարքես, այս սրանով քաշել ես, քո մոտ 5-ի 5-ով է սարքելու, դու կարաս քանի չգրես։ Կարաս մենակ գրես լարավել նյու, չգիտեմ ինչ։ Եթե նոր ես քաշել, քոնը ինստալարը բան արել։ Սենց բան կա ասանց, բան, լարավել մինուս վերջան։ Իմ մոտ 1-ի 3-ի 6-ն է։ Հիմա 1-ի 4 կա ինստալարը։ Ասես տողը սխալ եմ անում։ 1-ի 4-ի 1-ը, տես իմը 1-ի 3-ի 6-ն է։ Տողը սխալ է յարի բան է դրել։ Ինչ ա դեմ Քեշի վերսիան 5-ի 6-ը։ Չի այն քեշի վերսիան 5-ի 6։ Ապի բանն էլ փոխում։ Այս PHP Այսին ապի փոխում։ Բանը X-ամբոպես 7-ն է, բայց մեկը PHP-ն 5-ի 6-ն է իմ մոտի հասկանում։ Default-ն հասկանում, ինձ պետք է default-ը փոխել։ Հա, բայց ինձ բանը պետք է, 5-ի 6-ը պետք է։ Դուք կարաք հանգիստ անեք, ես ինձ բան եմ, որ 5-ի 6-ը պիտի անեմ ապայման։ Հա, ինձ 5-ի 6-ն է պետք։ 5-ի 6-ն է պետք 7-ն է։ Չէ, բա։ Չէ, вообще մեկ չի, ուղղակի որ 5-ի 4-ով մնանք, հետո 5-ի 6-ն է դուրս գալու, էլի 5-ի 4-ով մնանք, 5-ի 5-ը դուրս այդ ենա։ Կամ անգամ 5-ի 5-ը սովորենք, ամեն վերջին այս բանին հետայանք։ Պասեք ենք, այդ ժամանակ չկործնենք ես մոտիկ։
çok sakin. Все. Ничего скажу. Fantazia laravel ivanchens acchiato. Moras lingosens. Problemaya dali. Անց հատալի 5-ի 4-ը քաշեմ, ինչե որ յող նայեք ինչ խնդիր է։ Այս պահին իմ մոտ չնայած այն բանին, որ ես լարավել 7 տիպ ապկի մեջ եմ, то есть լարավել 7-ն է։ Բան, PHP 7-ը։ Ինքնիդս լա։ Այս պահին իմ PHP վերսիան default-ով բանն է։ 5-ի 6-ի եկած ստալի։ Եկի է չեմ կանեմ, իստյան default փոխանք։ C Windows example PHP Kaşına hesap kaçsa. Cache is gone. Okay, now. Up next to the bottom itself. It's nice. Լավ, սա վրով կգնանք, 5-ի 4-ը վրով կգնանք, ինչև որ 5-ի 5-ի հետ վերսիաները խնդիր դզեմ։ Okay։ Հա, հլը վղթող մնա, ժող, մինչև իմ մոտ չդզեմ, չեմ կանած ստամ, տես 5-ի։ Մինչև իմ մոտ չդզեցի, չեմ կանած ստանի, то есть այսօր 5-ի 4-ն եմ չստալի։ Ինչ որ այսօր եմ չստալու 5-ի 5-ը մենա, նույնն է ոչ մի պես, փոխություն չունենք։ Ավելի բաներ փագեմ, հեսա ինդեքսացիան գա։ Ահա։ 5-ի 6-ի example անջատի նոր 7-ը միացա։ Ինչ տող է բերում։ Ահա։ Ահա։ Ինչ ինքն է ասում, որ
Մեկը disable-ը, նորից մեկը միացնի։ Ինչ լավ, դա ստոր մի հատ Twitch բանը թիմը կպնեն գնալ։ Okay, ժողովուրդ, այսօր ուզում եմ բանի մասին խոսանք, config ու route-ի մասին։ Configuration ֆայլերի ու route-ների մասին։ Եթե բանը բացեք, լարավելի պատկիկ է։ Երկու հատ այսպես բան կլինի։ Մեկը config պապկա, մեկը routes։ Config պապկի մեջ այն բոլոր կոնֆիգուրացիաներն են, որը կապված է մեր application-ի հետ։ Եթե դնանք սա config-ների մեծ մասը զանգված է վերադարձնում, այս ֆայլը ուղղակի։ Հա, իշտեն մեկ ինքը մի հատ զանգված է վերադարձնում։ Բայց config-ը ինչ-որ մի բան դիմելուց սրանք էլեմենտներն են։ Ամենաառաջինը app config-ը։ Ինչ ունենք ստեղ։ Մենք քեքով գնանք անունը, մեր application-ի անունը, այդ site ենք սարքում, ինչ ենք սարքում, այս անունը դնելու ենք այդ անունը։ Սա որտեղ է պետք գալի։ Հիմա ես գնամ մեր test-ի բլոգը մտնեմ։ Test blog Okay. Սա օրինակ պետք է գալի, երբ որ ուզում ենք ստանդարտով մեյլ ուղարկենք, հա, մեյլի մասին մենք խոսանք, ստեղ ինքը ունի պատրաստի մեյլ ուղարկելու կլասներ, ասենք ընդեղ շաբլոնների մեջ այս անունն է օգտագործել։ Հավաքեմ, ինչ։ Այն մհերի ասած, հա, բարձվեց, որ իրականում մտես բան կա։ Ասա գրանցվեն, բայց քանի որ հոստի, local հոստում աշխատել մեր բաները, application-ը հլը որ պատասխան փուլում է, դեմա այս փոխականն ասում է env ֆունկցիայով կարդա app env-ին, մեր մոտ app env-ին ուր է, env-ին, ասում է կարդա app env-ին, եթե կարդաս դիր այդ արժեքը local, то есть այս բանին ասում է local-ն, եթե հանկարծ չկթավես, ինքը գալու է գցի production, то есть արդեն պատրաստի է։ Այս env ֆունկցիան սենց է, առաջի պարամետրը ընդունում է այս env расширение ֆայլի այս key-ի անունը, այստեղ չգիտեմ, app env-ին եկավ ստեղան կարդաց, եթե կատես բան, եթե կարդաց տես բան կթավ, դեմ այդ արժեքն է վաստում լոկալը, եթե չկթավ, վաստում է production։ Վատկիացիք ինչ է։ Իանք են սա։ Օրինակ մեյլի ժամանակ մենք օգտագործենք։ Այդ դա կանենք կտենանք։ Երբ որ մեյլ ենք ուզում ուղարկենք, այնտեղ այս մեյլն է օգտագործում։ Ինքը պատրաստի ձեր համար CUN-HTML-ով սարքած շաբլոններ է տալի։ Ունդեղ default-ով այս name-երն ենք գնա։ То есть կարաք եք այդ HTML դուք փոխեք CUN մեյլ գնա։ Բնականաբար։
ինքը ավտոմատ այս ձեր application-ի անունը կարող է կանխել։ Եթե այստեղ դուք փոխեք, ասենք name-ի տեղը, չգիտեմ, ասենք Վահե blog, ամեն անգամ mail գնալուց կգրի, որ Վահե blog-ից է եկել։ Սայթը որից եկել է, անունը Վահե blog-ը։ Այս բանը դե ստանդարտով լավվել է։ Ու այս env բաները, ֆունկցիաներն են սենց են։ Առաջի արժեքը վերցնում այս env ֆայլից ինչ-որ պիտի կարդա, եթե կարդաս պես բան թափ, դնում է այդ արժեքը։ Այս բանին local ունենք, դրեց այդ արժեքը։ Եթե չէ, դնում է այս production-ը։ Իհարկե, եթե մենք այս բանին local ենք աշխատում, local-ն է։ Եթե ես սա ջնջեմ, այս տողը, ինքը կյանի, որ արդեն production-ի մեջ է։ Local production կամ production կամ local-ը կամ production տեսեք, principi ստեղ է կարդեք production դառնա production կարդաց եկավ ինեղ նույնը կամ scan չգրել դեղ կարող ուղղակի այս տողը ջնջեք դառնա production То есть բանն էլի այնտեղ են default արժեքը ոնց որ պատկերացեք բան ֆունկցիա է default parameter production-ը եթե չէ up env-ն է եթե ինչ-որ up env տվել ենք իսկ մենք տվել ենք env-ը դառնա այդ այլ լավ է production-ը նույնը debug-ը այդ են բանն է աշիպկեթ ինչքան խորը ցույց տա ուղղակի աշիպկա կամ մանրամասը գրի որտեղ այդ աշիպկեն տեսը եւ այլն եւ այլն այն բանն է error reporting եթե գիշեք այս error reporting եթե debug-ը միացնում եք նշանակում է սաղ ցույց տուր հիմա տնանք ստեղ ըստ ձեզ միացածա թե չէ debug-ը միացածա թե չէ չէ տես եթե գնամ env-ում debug-ը չեղնի նոր false-ը env-ում debug-ը true-ը env-ում debug-ը true-ը то есть ստեղ իրական true-ը ինչ հա եթե env-ում կա էդ է վերնում եթե չէ նոր այս երկրորդ արժեքը հիմա նույնը այս up URL-ը իստում արդեն բարձ եթե up URL-ը կա ստեղ ունենք up URL ունենք localhost իրական նույնը գրած ինչ-որ է եթե չեղներ այս արժեքն է վերցնել ստանդարտի ինքը ընդունում է որ սկսենք localhost-ից ճիշտ է ընդունում նույնը ստեղ time zone-ը լեզուն ստանդարտ ընդունում է որ անգլերեն օրենք ստեղ են ճիշտ բաներ ենք kin ժողովուրդ այս kin հետաքրքիր բան է տեսեք այս kin այսքանն է ինչ որ հաշարած կոդ է ասեք ստեղ երկրորդ արժեք չկա պետք է այս up kin վերցնի այս ինչ է նայեք ասենք եթե ուզում եք ինչ որ մի հատ տող հաշանեք ասենք password եք ուզում հաշանեք ամեն չէ ոչ թե այդ հաշի ձևն է մեկ եկել է password-ը սենց է գրել 1 2 3 4 5 այս շատ բան է չէ վտանգավոր password որ մեկը գրի ու սա հաշանեք հետաքրքիրն է կամ բան 1 1 1 3 հատ 1 այսա եթե փորձեն գողանան սրա հաշը ասենք չգիտեմ միացած ճիշտ է by crypto-ը բայց ամեն դեպքում հաշի գողացան ասես մեկ անկապ տողը քանի որ ինքը շատ բան է կարճ տողը իր հաշը վտանգավոր է անվտանգ կոդ չի դա համար ինչ անում վերցնում է ամեն անգամ հաշանելուց այս up kin կցնում է նոր հաշան մենք սա մասին խոսել ենք սա կոչվում է նաև security salt security salt եթե bycrypt-ը նորից բացեք նայեք ընդեղ կնակ salt
ինքը արդեն ինքան մեծ է, որ ասոպը տարբերություն չի տալու։ Չէ, սենց ասեմ, վայճա։ Այս պահին այս երկարության կոդը, նույնիսկ եթե password-ը շարունակել այդ սա հաշանես, փորձես, կոծես, ոչ մի կոմպյուտեր չի դիմանա, որ այդքան հերթով կոծի։ То есть մենակ բան իմանալը ալգորիթմը ու հաշարած password-ները քիչ է որ մարդիկ բան են, կարողանանք ու password-ն իմանան, պետք է նաև այս սոլվը իմանան։ Նման այս այլ է, անվտանգության մասը։ Դու պրինցիպի եթե ուզում ես շատ կարաս վերջ թե կպցնես, կարաս սկզբից երկար կպցնես։ Ու ամեն անգամ եթե դուք թազա լրավել քաշեք, այս քին փոխվում է։ Որտեղ ամեն պրոյեկտի անում դա լագիշնի է որ սաղ նույններներ Այնա։ Նույն ձև լոգերը որտեղ բերի լոգերը ինչքան ինչ մանրամասը բերի լոգ լևելները։ Հենց սաղ env-ից կախվում է։ Upload level debug, то есть ծաղկվի։ Իրանք են սաղկե, դու եկա սաղկես։ Տես, PHP-ին կարեմա ցանկացած ֆայլ կարդա, որպես տեքստովի դոկումենտ։ Հիմա այստեղ մի հատ расширение սարքեմ։ Կամ լավ ստեղ չսարքեմ, այլ ես բլոգը փակեմ, որ լավ ավելի մեկ չհարանում։ Այստեղ մենք index.php ունենք, չէ՞ տեստի մեջ։ Այ ես այստեղ մի հատ ֆայլ սարքեմ, расширение-ան վահե։ Տես վահե расширение-ան ֆայլում է։ Հախի չես կարող։ Ասենք this file belongs to վահե։ Այս քու ֆայլն է, расширение-ան ձելես վահե։ Գնաս index.php-ը file, չէ, PHP չի ինքնուրանց։ Contents get վահե։ Ուստեղ այ վաղտամ։ Պարունակությունը ստանամ ու վաղտամ պանեմ, բրի արդեն տպի։ Այստեղ բացնեմ առանձին localhost test host այս ժամանակ ավտոմատ ինքը կհասկանա, որ դա JS-ա կամ PHP է։ Այսպես։ This file belongs to var։ Դες ինք նորմալ կարդաց։ То есть համար կապ չունի։ Հիմա նայ։ Դու եթե ուզում ես այդտեղ մի հատ ասենք PHP ֆայլ սարքես։ Այս մեկի անունը դնեմ վահե PHP։ Կարաս էլ նույն ձևով կարդաս պարունակությունը։ Եթե այստեղ այսպես բան թողեմ, գնամ այնտեղ, ու ամեն ինդեքսը։ Vahe.php Vahe.php Nå գնամ PHP-ին կա։ Պես, ինքը ինձ ինչ տվեց։ Սխալ տվեց, թե ճիշտ։ Ինքը ինչ արա։ Վեկալավ այսքանը կարդաց, այսքանը եթե հաշվես 106 սիմվոլ է։ Բայց տպելուց, քանի որ ես իրան վաղդամփ էի ան։ Այստեղ թազա PHP բացած ու ոչ մի բան չկարեցավ տպի։ Իվալ ֆունկցիայով կարող անի, այդ հեչ։ Ուղղակի դե եթե PHP ենք անում, այնա include կանենք։
Понимаешь? То есть, դուք պատտպես կային ասել PHP-ին որպես տեքստովի տպես։ Էդ էլ կա։ Բայց դա հաստատակը, ինչի տապել։ Եթե դու որպես տեքստ ես տպելու, տեքստ կպահես։ Եթե PHP ֆայլն այն include կանես, այդ խես content բանը, write-անը։ Որտեղ մեկ ասած կարդաց ինձ տպեց ինքը այն PHP բացեց, դա կոմենտները հասկացավ, կոմենտ ոչի բան չտպեց։ Հա, հա, տեսեք, այ լավ հասկացա։ Test get var։ Տեքստովի դոկումենտ։ Ուղղակի տեքստովի դոկումենտ։ Ես բանի օպերացիոն համակարգերի բանն է։ PHP հնարավորությունների, օպերացիոն համակարգերին։ Ինքը տեմա անծանոթ расширениով ֆայլ փոխվում որպես տեքստովի բացի, եթե կարեցավ, եթե չէ։ Նախ ֆայլեր կան, որպես տեքստովի չես կարողացած կամ բացելուց ինձ ապուշություն ավելին, որ ասենք exe ֆայլը եթե որպես տեքստ բացես, ինքս ձեզ անկապ բաներ կբերի։ Ու կբացի։ Այդ նույն սիստեմով աշխատում է մեր env ֆայլը։ env ֆունկցիան ոնց որ այստեղ։ Այս env ֆունկցիան կարդում է այս get.env ֆայլը, մեջի բանը ըստ եթե կարդակ սախսս միտողի մեջ է անում, ըստ new line-ի break-արած է, բաժանած է մասերի, հետո ըստ սրա բանանած բաժանած։ Ես սաղկացա չի, ես սաղկացա վերի։ Շող մի վարկյան գալիս է, մի րոպեից գալիս է։
կներեք եկա։ Так, այ միշալ ժողովուրդ, լավ տնանք յանի, այս env ֆունկցիայի նման կարող մի հատ ֆունկցիա գրեք։ Մոտավորապես գիտեք ինչ, այսինքն որ տող է եղնի, պարունակությունը կարդակ ու բաժանեք այսինքն key value-ների, որ env-ին գրեք, այսքանը տակ, որպես արժեք, այսքանը ձեզ վերադարձնի։ Կարող գրեք env-ի նման մի հատ ֆունկցիա։ Իհարկե ինձ թվում է որ գնանք function env-ին կարող ստիանեք արդակ իրանից։ Այդ իրանից մի քանի լիվա։ Մոտապես աշխատեք այս env-ի նման ֆունկցիա գրեք, այս որպես նայ։ Այս կոնֆիգուրացիաները, ինչ ունենք ստի, պրովայդերները, service պրովայդերները, ժողովուրդ, ստեղ կլասներ են զագրուսկա եղած, որը որ եթե գաք, եսը չստան որտեղ է։ Այս սրանք են, այ ստեղ զագրուսկա են եղած հենց լարավելի մեջի են վենդորի պրովայդերների մի մասը ու այս սրանք։ Չինեմ, out service provider։ Ինչ են սրանք։ Սրանք պատկերացրեք ունեք մի հատ package կամ ինչ-որ մի հատ բիբլիոթեկա։ Գցել եք լարավելի մեջ ու ուզում եք որ դա զագրուսկա եղնի ավտոմատ։ Որ կանչելուց հասկանա որ դրան եք կանչում։ Գանցեք այս պրովայդերները կամ app service պրովայդերը մեկ ավելացնեմ, կամ դրա համար հատուկ պրովայդեր եք գրեմ, այդ գրենք կանենք, այս ուղղակի զուտ իդեան ինչն է։ Ու գալիս տեղ ավելացնեմ։ Որ գիտես ինչ, բան սայթը բացելուց այսքանը պետքա զագրուսկա եղնեն։ Այսքան կլասների պետքա զագրուսկա եղնեն, որոնք իրանց հերթին պատասխանատվեն մի քանի այլ կլասների զագրուսկի համար։ Ստեղ են ալիասները, այս պրովայդերներին եթե դիմենք, ինչ անունով կարելի ենք դիմենք։ Հա չգիտեմ, եթե out service provider-ն է, իրան ինչ անունով կարելի է դիմենք։ Out անունով։ Ունենք out։ Հա, իրա ֆասադն է, ֆասադների մասին խոսենք։ Ալիասները, հա, նայ, ալիասները իրանց սենց է, պատկերացրեք ունես մի հատ կլաս, որ պատասխանատու ասենք սեսիա պահելու։ Ասենք չգիտեմ, session, ցույց դա երկար անուն ես գրել։ Session, handler, մեջ կա, handler, proxy, եսիմ ինչ կլաս։ Սենց բան ես գրել։ Ալիասներում գրում ես, որ գիտես ինչ, ես սրա օրինակին դիմելու համար, ինձ պետք է դիմեմ, ասենք, ses անունով։ Այսինքն, ses գնում է իհարկե այստեղ պրովայդերը կլասի չտված, եթե մենակ ֆասադն է, ֆասադների մասին կխոսանք։ Թե ինչ է, բայց հաշվեք նույն բանն է։ Ոնց դիմեք, то есть ես գիտեմ, որ out դիմելուց կամ ses դիմելուց ես գնում եմ նրան եմ դիմել։ Բայց գործում եմ այդ բանի հետ։ Զուտ alias անուններից թվում է։ Նա ինքն ասում է ինչի է։ То есть այս պրովայդերները նշում եք, թե որոնք պետք է application-ը բացել զագրուսկա եղնեն, alias-ները, թե ինչ անունով կարանք ինչին դիմենք։ Հա չգիտեմ, mail անունով mail-ին ենք դիմենք, log-ով log-ին, hash անունով hash-ին։ Եթե ես գնամ ստեղ միտեղ ինչ ունենք ստեղ, hash անունով դիմեմ, գնակ որ բերեմ։
hենց տեղի հարամ։ Ասենք մի հատ public function test։ Տեսեք, hash անունով դիմելուց ինձ ասում է դու դիմում ես Illuminate բանի support-ի hash-ի ֆասադին։ Նամ ճիշտ է տես։ Hash-ը է։ Hash։ Illuminate support hash-ի բան ֆասադներ hash։ Տեսեք, ավտոմատ ինքը այս անունով կլաս է սարքում։ Զուտ պսևդոնիմները։ Տեսեք, այստեղ որքան չգիտեի էլ ես չգիտեմ Illuminate support-ից ինչ hash գրեցի ավտոմատ դες, դες հարմար։ Ասենք չգիտեմ, mail եք ուզում։ Okay, mail։ Գիտեք որ mail-ը բանանով ղեկավարող հիմնական կլասն եք դու։ Զուտ պսևդոնիմները, ասում եմ զուտ պսևդոնիմները։ Ես նայում ասա արդեն հենց որ պետք է անի ստեղ բան փոխել։ Եկանք։ Այս app config-ից փոխանք։ Այս մեր առաջի կոնֆիգուրացիան բան։ Out config-ը։ Ինչ այնպես ներկայացնում։ Այս վերաբերում է մեր ռեգիստրացիա, լոգին եւ այլն հիմնական կոնֆիգուրացիան։ Իհարկե այստեղ խոսք գնում է այն շատ basic կոնֆիգուրացիայի մասին, միևնույնն է մնացած կոնֆիգուրացիաները տալու ենք ուրիշ տեղից։ Սա ինչ ունենք, default-ով ինչ եղանակով այնքը պաշտպանություն դնում guard-ը, իսկ խոսանք web guard-ի մասին, ու password-ը, որ table-ի բանն է, password-ն է ստուգելը։ Users table-ը, default-ով users table-ն է ինտեգրացնում, որպես մեր user-ների պահելու բան։ Եթե հանկարծ եկուց, չգիտեմ, ուզում ենք ուրիշ table-ի մեջ պահենք մեր user-ներին, գանք ստյան փոխենք, որ գիտես ինչ, password-ների հետ ինձ գործես։ Այս վերաբերում է հենց գավին, այս էլ եկող տեղն է, որտեղից որ պետք է բանանենք։ User-ներին table-ի անունը փոխելուց փոխենք։ Տեսեք ստեղ ինչ է, provider run-ը արդեն ձեզ մոտավորապես ծանոթ է։ Այդ այն զագրոշիկներ։ Ասում է login ռեգիստրացիա առնելուց զագրուս կարա user-ներին, որն աշխատացնում է eloquent-ը բանն է։ Բազայի table-ի մի տողի օրինակ, user-ի օրինակ, մի տողի օրինակ։ Մոդելն է app user-ն է, то есть default-ով ինքը ընդունում է, որ մեր user-ների table-ը մոդելը այստեղ պահենք user-ի մեջ։ Իհարկե, եթե դուք ստեղ չգիտեմ app-ի մեջ մի հատ folder եք սարքյան դե մոդել, այն չգիտեմ, ասենք կարող հարմարության համար սենց ենք սարքում, տենց է տենել մոդել, ու սա մեջ ենք ուզում պահենք մեր user-ներին, եթե ուզում ենք ասենք այս մոդելն է պատասխանատու login, ռեգիստրացիա եւ այլն համար, իհարկե գալու ենք ստեղ out-ից, փոխենք որ app-ի մոդելն user-ն է։ Իհարկե մեր user-ն է կլաս չի դա, մոդելը կարող է այցի։ То есть ես ուզում ասեմ, որ մեր մոդ այն մոդելը, որը պատասխանատու է մարդկանց login ռեգիստրացիայի համար, գտնվում է այստեղ app-ի, մեր մոտ app ասելով նկատի ունենք այս մակարդակը, ինձ անունը սկիզբ։ App-ի մոդելի user։ Ինքի նկատի ունենք default-ով այս user-ն է, որ այս լաղավելի հետ գալիս է։ Ես փողը ուզում եք տեղը փոխ։ Setting password, այս password վերականգնելու մանա, ինչ provider-ը որ բանն է աշխատելու, դրա համար ինչ table ունենք, որ պահենք երբ է վերականգնվել password-ը, քանի անգամ է փորձը վերականգնի եւ այլն։
որ table-ն է եղնելու, default-ը ընդունում է, թե password-ը set table-ն է եղնելու, այս է մեր out բանն է, broadcasting-ը, անկի մեր broadcasting-ը պետք չի այս պահին, ընդհանրապես պետք է չի գալի, broadcasting-ը կարող չի նայկել, cache-ը, հաջորդն է այս out-ը, այս հետ բերեմ, դա աշիվ կիր չտա, Cache-ը ոնց է պահելու։ Տեսեք, էլի env-ով default-ը կարծում է։ Ֆայլի մեջ է պահելու, թե չգիտեմ կարող է cookie-ները մա բանջոն ձևով է պահան։ Cache տված է ոնց։ Cache դա է ֆայլ։ Ֆայլով պահում է վсё։ То есть cache-ը սա գալու է ֆայլի մեջ։ Հետո ֆայլը կախտ է։ Այս սաղ cache-ի տեղ է, որտեղ պետք է պահի framework cache data, սրանք вообще չենք փոխելու, սրանք вообще չենք բացելու, cache-երը вообще չենք փոխելու, ինչ prefix է անելու, կարող մաքսիմում այս prefix փոխել դե site-ի անունը, հացյա իմաստը չունի, որովհետև լարավել է, թե լարավել է, вообще չխան գավ։ Այս վակի զուր միած ֆայլը եղով գնանք, որտև քանի որ յանց դեր չնենք շպվի։ Մի հատ ինչ որ չենք շպվելու, մի հատ գնանք, որ հետո բանս չունենք։ Connection-ն է։ Ահա, out-ը։ Կոնֆիգուրացիան է, թե հիմնական իմաստն է, որ table-ն է պատասխանատու user-ների login, register, logout եւ այլն եղան մաս։ Գողցը բանն է, պաշտպանությունը ինքը բան է, հատուկ համակարգ է, լարավել եմ գրած, բիբլիոթեկա հաշվի, որի մենք արդեն զարգոսկա ենք արել, եթե իշն է պրովայդերներ, գողցը կտնես, console, browse, cache, broadcast, out, app service provider out service provider խոսքով ինքը բան է, package-ը, որը պատասխանատու է թե բանի իմաստ, login եղած user-ները ոնց են իրենց պահելու։ Տես, homepage գնա, իրենց տվյալները ոնց է պահվելու, ինչն է cookie են պահվելու, ինչն է session պահելու, չգիտեմ, remember me, պիտի շկայզնեմ իրան պահի, և այլն և այլն։ То есть ինքը զուտ պատասխանատու է user-ների, հա, ինքստեղ տված է, web-ի ժամանակ, то есть եթե այցելում է քո սայթը, user-ը, որ եղանակով է, պահվում իր login եղած բանը, պահվում է սեսիայի մեջ, որ user-ը login է եղած, ստանդարտ բան է, որ սեսիան է պահվում, provider-ն է, users provider-ն է, то есть այս users provider-ն է, որ բան անում, ինչ հանդիանում է, աշխատում է users table-ի հետ, то есть աշխատող է users table-ն է, իրանք եթե եկուց բան եղնի, կարաս փոխես, այս provider-ը որտված է user,
ուրիշ table ունես կարաս չփոխես այս անունը, նայ, տես, քանի որ այս user-ը, որ տված է, ինքը գալիս է այս տեանը վերցնի, ֆորմատ, ուրիշ տեղից չի վերցնի։ Հիմա եթե ես ուզենամ ուրիշ table փոխեմ, ինձ պետք չի այս web user-ը փոխեմ։ Այս ուղղակի անունն է։ Գիտեմ, որ այստեղ փոխեմ, ասենք չգիտեմ, user-ի տեղը մի ուրիշ բան է։ Կապ չունի։ Հիմա այս մոդելն է, այս table-ի անունը։ Գիտեմ, որ այս users provider-ը արդեն այս table-ի հետ է աշխատում։ Ու հետաբերաբար այս provider-ները, եթե դեմ users, մեկ այս սանցեր են աշխատելու։ Կանաս հարմարության համար ինքն ավտոմատ կպնում է։ Ինքն ավտոմատ կպնում է այս մոդելին, որն ավտոմատ կպած է այդ table-ը։ Իհարկե կարաս փոխես, էլի։ Ուղղակի իդեալն է, որ այս provider-ների անունները փոխել պետք չի, users-ն է։ Դաժե եթե table-ի անունը փոխել ես, պետք չի փոխել։ Ինչի՞ հիմա, որտեղ սա ինֆորմացիան քանի որ ստիան անդնում է։ Դու հերիք աստեղ փոխես, արդեն ստե եկել են փոխված։ Որտեղ այս user-ը ինքը վերցնում է այս տեղ։ Okay, ժողովուրդ, այդ ոհիգ չջոգեք, այդ նորմալ է, չխորը բան եմ ասում, ես սկզբում պետք չի։ Գանք բազան։ Քանի որ մեզ բանը լավ էլ դու նկատի բացի MySQL-ից ուրիշ դատաբազաներին է գտնել, SQL-Lite, բանին, PostgreSQL-ին, MySQL-ին ես եկնա։ Կարող փոխեք ձեր բազայի տիպը ուրիշ բան։ Հա, MySQL չի SQL-Lite-ը, ստեղ գրեք DB connection-ը environment-ից փոխեք MySQL։ Բան SQL-Lite։ DB connection MySQL։ Մենք աշխատելու ենք MySQL-ով, նեստի փոխել ոչ բան չկա։ Այստեղ չենք գտնում connection-ները այստեղ SQL-Lite-ի հետ գործ չունենք, MySQL-ի connection-ները по-любому սա EMV-ից է գալի։ Աշիպկա կտա, որտեղ ինքը չի հասկանա, որ սխալ ենք գրել։ Տես, եթե չգրենք, ինքը սա կվերցնի։ Բայց եթե գրեմ ենք, ինքը մեկը այդ է վերցնում, գնիմարոսմա կպնի, արդեն SQL-ի կպնելու աշիպկա այդ։ Այսով դժվար բան չկա, որ սխալ գնենք, երկու բան։ Հա, չէ, ինքը այդքան բան չի անում։ Նոստեղ իհարկե մենք փոխելու բան չունենք, մեկը սաղ EMV-ից է գալի։ Սաղ EMV-ից է գալի, մենք փոխելու բան չունենք։ File սիստեմները, file սիստեմները հիմնական Amazon-ին է վերաբերում։ S3 բակետին է։ Այս պահին մենք սրանց հետո աշխատելու ոչ մի բան չունենք։ Այս Amazon S3-ը եթե return-ի ես 1100 օգտագործում մեծ փոխարկների ժամանակ return-ի կփոխանք։ Եթե չէ, ես պետք է չի։ То есть երբ որ ուզում եք ֆայլերը ձեր մոտ չպահեք, այլ Amazon-ի սերվերներում են պահեք։ Նորմալի մեզ դա նկատի ունեցեք VXC-ը գումարը, չէ, այնտեղ գումարը, դիսկի տեղ եք աղնում, գիգաբայթներ, ու պահում ընդեղ։ Մենք ունենք Amazon-ի ձայվոր բաներ, տեղը։ То есть այստեղ
Amazon-ից էլի բնականը բալին է վիից է կախտեմ, հաչ դիգակ Amazon-ի բաներն ամենաս։ Որնասն եք ավտոմատ կա։ Մեյլը ես մեյլի հետ կխոսանք, մեյլը ասում որ բան չկա, սուտի բաներ են, այն սաղի են վիով կախտում են։ API-ներն են, API-ների մասին կխոսանք, ես SQL-ները լավ բաներ են, ես է investor-չի սրավուսներից ինչ ունենք։ Սայթի մասին մենակ ասեմ, որ այս սայթը բանը, երբ որ մեկը եկել է ձեր սայթ, ուզում է փողով բան ապնի։ Կամ գնացվի ձեր սայթը բաժանորդավճար տա։ Ասենք ուզում եք բաժանորդագրեք։ Մեկն եկել է ամեն ամսվա բաժանորդագրությանը բանում ու ինքը ձեզ տալիս է բանը։ Իր կրեդիտ քարտի համարները։ Դուք չեք կարող պահեք մարդու կրեդիտ քարտի համարները, որտեղ այդ պահելու համար ձեզ պետք է շատ խիստ պահանջներին պատկանող սերվերներ։ Դրա համար կան հատուկ համակարգեր, որ դա ձեր փոխարեն պահում են։ Օրինակ Stripe-ը մեկը է դա։ Ցույց Stripe-ի հետ կարող աշխատենք, մենք պետք է անի, եթե ուզում ենք, ասենք սայթին բաժանորդագրություն։ Ինքը ես ինչ դժվար բան չի, իր մասին խոսանք։ Բայց особо ինձ թվում է մեծ դժվարություն չեն գնա, այդպես տարին չէ։ Կոնֆիգուրացիայի մեջ մենակ մոդելն ասում, տեսեք էլի մոդելը գնում է user-ների վրա, то есть քանի որ այս type-ը հիմնական կապված է բաժանորդագրությունների հետ, էլի տանում է user-ների, то есть էլի credit card-ի հետ համակապվում է user-ների table-ը։ Այս մոդել տանում է user-ների table։ Հենց է invest է, դու սեսիաները։ Սեսիաները ով տեղապահելու բանեքիերը ֆայլի մեջ, ինչքան է մնալու սեսիաները, կոնֆիգուրացիա 120 ով պիտի անես, դրանք չի պետք է 120 օր անես, 120 վայրկյան ես պրոբը, սեսիանա, ինչ, 120 վայրկյան պիտի բանանք, ես եմ այդ կարդանք, minutes, 20 րոպե, 2 ժամ, Երկրորդն է բանը, եթե բրաուզերը փակում է, սեսիան կոլի թե չէ, default-ով տված է չկոլի։ Եթե ես փոխեք force is true, բրաուզերը չէ, 2 ժամ, սեսիան սենց է, եթե դու սայթի մի էջից գնեմ, ինքը ոնց որ անդադ թարմանա, եթե 2 ժամ ոչ մի բան չես արել։ Սայթը այդ էջը բացած է, ոչ մի տեղ չես գնացել 2 ժամ։ Ինքը ջնջում է։ Ու մեկ է սենց բան կա, եթե ասենք փակեցի, բացեցի այդ էջը, տես, հենց բրաուզերը փակեցի, default-ով ինքը չի ջնջում սեսիան։ Ով մի քիչ էջը մեծացնում եմ, չի ասա որ ֆոնտը նույնն է։ Ով ասավ չես նայում։ Չէ, չի գցի։ Ինչի հիմա, որովհետև կինո նայելը ամենաշատ տեղից տեղ գնալն է։ Էջը թերթում ես, թե չէ։ Հա, տես, այդ դեպքում սենց է, իրականում մի քիչ ապուշ ձևի է եղնում, բայց իրականում սեսիան կորում է։ Եթե 2 ժամի հոդված կարդում ես, թերթում ես, то есть վերև ներքև մենակ էջը։ Սեսիան կորում է, այդ մի քիչ դեբիլություն է, բայց տենց է։ Չէ, scroll դրա մեջ չի մտնում։ Դրա մեջ չի մտնում scroll։ Իհարկե, եթե հատուկ ֆունկցիա չես գրի։ Հա, բայց 2 ժամ շատ է դա սեսիան։ Եթե կարևոր սայթը դնեն բան, 10 րոպե, 20 րոպե մաքսիմում։ 2 ժամ իրանք լավ,
запасում են դե։ Ասենք չգիտեմ, եթե ով բանկային համակարգից օգտվում է on-line, այնտեղ ասենք մի 3-4 րոպե է։ Բայց մի 3-4 րոպե չէ, բան չես անում, ինձի միանգամից բան ասեմ, ձեր սեսիան ավարտվում է։ Ուզում եք lifetime-ը սեսիայի։ Չէ, ժամանակ սենց եք անում, պահում եք cookie-ները, այդ ինֆորմացիան, password բանը, login-ը, ու չես cookie եք աշխատում։ Իսկ եթե ուզում եք չես սեսիա աշխատեք, դնում են ամիսներով։ То есть վերածում են րոպեների, այս թիվը սարքում ամիսներով։ Ու ինչքան ուզում է ուզենակ երկար ավելի սեսիան։ Մի ամսից ավելի ոչ մեկը չի դնում։ То есть եթե մահ ձեր սայթը մի ամիս չի մտել, դնում են որ երկրորդ անգամ մտնելուց թող մի հատ login password-ը գրի։ Այս բանն է երկրորդ տողն է բանն է, եթե բրաուզերը հետ էջը փակեց։ Կորի սեսիան, թե պահվի։ Այս բանով տված է որ պահվի։ Բանը որ սեսիան ավարտվում, հա։ Չէ, շատ չիկ չի։ Եթե ուզում ես MacBook PHP-ով գրես, ինքը շատ չիկ չի։ Ինքը սենց է։ Բազայի վրա, տես MacBook PHP ֆայլը ինքը շատ չիկ չի կարող ունենա, քանի որ ինքը reload-ի ժամանակ աշխատի։ Նա reload արի, всё։ Դու MacBook PHP-ով չես կարող գրես, որ ինքը սենց անընդհատ բան է։ Edge-ը բան անի։ Թվերը փոխի, առանց edge-ը բան անելու, թարմացնելու։ Դա համար իսկ այդ նույնը կարաս բազայում անց, որ բազայում ասենք չգիտեմ, եթե օրը փոխվեց, ինչ-որ մի հատ reaction տա բազան։ PHP-ն չի կարող տա, բազան կարող տա։ Մեզ PHP-ն այստեղ ասենք դնես հենց օրը փոխվի reaction տուր, մենակ PHP-ով չես կարող։ Մի տարբեր ակը բազան կարող տա։ Եթե բազան տա, պետք է միզերով այդ հայտնես PHP-ն ու PHP-ն reaction տա։ Էլի խնդիր է։ Դա մոտ կասես մի հատ հասկացին open connection, երբ որ PHP-ն անընդհատ սպասում է բազայից արձագանքի։ То есть հենց բազան փոփոխություն եղավ PHP-ն ինչ-որ մի ձև reaction տա։ Իհարկե դա մենակ PHP-ով չես անպատում, օրինակ Ajax-ով։ Կա ասենք բան անես, Ajax-ով ամեն 2 րոպեն մեկ մի հատ բազային request ուղարկես, որ գիտես ինչ, հələ տես սեսիան նորմալ է թե չէ։ Հենց ասով սեսիան նորմալ չի, ասես всё։ Բան ցույց տամ։ Այդ բանը հանես վեր, որ գիտես թե սեսիան բան անում, եթե ինչ-որ սխմեք այո, եթե ուզում եք շարունակեք, եթե չսխմես, եթե edge-ը փակես։ Դրա դիրեկտ հանես ուրիշտեղ սեսիան ջինջես։ Հանգիստ կարաս։ Հարկ չար։ Ինչ տարբերություն։ Edge-ը обновитесь, դա նույնն էր։ Encryptor ոնց է, բայց HP-անի շատ երեկոս։ Ֆայլերը ով է ապահովում։ Չէ, card 0.5։ Այդ 0.5։ Հենց ինքը PHP-ն չունի։ Լարավել է իրանք 0 գրել են։ Այդ նույնը դեպքում բանից։ Այս cookie-ներն են։ Դա ինչ next-ի։ HTTP only, SSH, etc. կանդիդատիչ։ HTTPS-ը չկա։ View-ները, այս կոնֆիգուրացիան, մեր view-ները, то есть front-end ֆայլերը որտեղ տիրանն է, առաջինն է դա, source is view, այնտեղ տիրանն է։ Եթե ուզում եք ուրիշ տեղ անի, կարող փոխեք։
Այս հաջորդողն է բանն է, ինքը շաբլոնիզատ է, դինակ անունը welcome blade.php-ա, то есть այս շաբլոնիզատի ֆայլը քեզ ինչ է աշխատել, քեզ իր framework-ի view-ները, okay, նորմալ է, դե այդ գործում ենք, մաքսիմում ես պետք է այստեղ ինչ-որ բան փոխենք, եթե միլիարդից մեկ, то есть եթե ուզենամ որ view-ների ֆայլերը ուրիշ տեղ տեղադրենք, Մեր բանում էլ ես ինձ, framework մենենք, մենք resource սարքեմ, մեջը view, ստեղ կարակ փոխեք, ասենք չգիտեմ, ուզում եք public-ի մեջ անի ես սաղ ֆայլը, վեք ֆայլ public-ի մեջ ով է ինձ, Դուս ես պահին ասմամ մեր view-ները գտնվում resources-ի view-ների մեջ, okay, Այս ինչ վերաբերում է այս մեր config ֆայլ բաների, ասոբը իրանց է շատ գործ չենք ունենում, մաքսիմում թազա բան ավելացնելուց, package ավելացնելուց, սենց ասեմ, մաքսիմում թազա package ավելացնելուց գալիս են մի հատ provider ենք ավելացնել, որ դա ավտոմատ զարգոս կան, եթե պետք է դա հենց ավտոմատ ինքը զարգոս կայանի, ծրագիրն աշխատելուց, то есть սայթը բացելուց ինքն ավտոմատ զարգոս կայանի, մենք ինչ-որ մի ուրիշ տեղից չենք զարգոս կանել, ինքը հենց սայթը սկսի աշխատել, ինքը ավտոմատ դա զարգոս կանել, գալու ենք provider ավելացնենք, եթե պետք է ինչ-որ դրա կլասին դիմենցիայի անունով դիմենք, գալու ենք դրա alias-ը ավելացնենք, ստեղ մաքսիմում այդ անենք, երևի վсё, մնաց սաղ չես env, մնաց սաղ չես այստեղան դրացնենք, ասա որ ուրիշ բան չունի, То есть այս ցելի պապկի են վախենալ, համարյա հետը գործ չունենք անել, Ահքի ամենավախենալն այդ չի, ռոուտները, հաջորդ ամենակարևորը, այս 3-ի հետ սկզբի գործ չունեք անելու, ձեր աշխատել տեղը այս է, web.php, ոնց որ մեր framework-ում ենք անում դեր web.php, Այնը հենց այդ անունը, այս անունը նայելով ես աղջում, այս 3-ի հետ գործ չունեք, այս եթե ուզում եք ուրիշը, ուրիշ սայթս կտնեք ես սայթին, դրա համանա, այսի կոնսոլն է բան, չէ, պատկերացա մի հատ սայթ է սարքեմ, մեջը լավ ֆունկցիոնալություն կա, ասենք ու սայթը հաշվում է բաները, լուսինը որ ֆազա անկեղնի եկուց, ու ասենք ուզում ես այդ սաղ հաշվարկնային բաները, մեթոդները բաները, մի ուրիշ սայթից օգտագործես, կպնես, չէ, այդ հա, բայց այդ քանը չարժի, այ ապնես, Դամա կատենց հասկացին application interface, API, չէ, ով ասա, փագացա, Այս միդլվարների մասին խոսանք, հագաչ, ավտորիզացիան է պահանջում սի, այդ թմիկվա խոսալու բան չի, մինչև բանը API ամենավերջի բանը, խոսալու բանը, այն որ արդեն նորմալ սայթ է սարքելը, նոր պետք է ամենու API սարքի, այս կոնսոլը սուս կտանք, երբ որ PHP արտիզանի մասին խոսանք, այդ դրան ավերագրում ճիշտ աստի փոխելու ոչ մի բան չունենք, հա, չէ, մենք են ժամանակ սենց մի բան ունենք, route add, հիշում եք, add, ու վсё, ուրիշ բան չունենք, իսկ ստեղ, նառավել է, քանի որ են հիշում եք 10 տարի 10 հոգով, նոհա դե դուք չէ, օգոստ, եթե գնանք, հա, տես, տարբերությունը տես, զապրոսները մենք գիտենք, չէ, get post, մի հատ է post պետք է, այստեղ post,
Sorting road widget road post տեստալ բեյսին ողնա ասում եմ գլխավոր էջի վրա get zappos ու գլխավոր էջի վրա post zappos function եւ այլն ահա առաջինը ասում է եթե get կանես get zappos կուղարկես գլխավոր էջին get zappos-ը ո՞րն է այդ URL-ը բացել է կգնա view welcome-ը մեր view-ները որտեղ էին հիշում ենք config-ը նոր կարդացինք resource-ի view welcome okay էսա էս են էջնա որ գրած է սիուն լարավել եւ այլն էսա յամաներն են ահա եկեք ես լարավելի տեղը փոխենք так էս title-ն է everybody login object ահա content էս testing post laravel ահա պես էսա գնանք այդ էջը բացենք նայենք եւ եթե ես գալիս եմ այստեղ test block public այս մեր գլխավոր էջն է եթե ես ուղղակի edge բացում եմ սա get zappos-ա գնում get zappos գնաց ինքը ինչ ունենք route-ներ ասում եմ եթե get zappos կգնաս welcome view-ն կանչ slash-ը գլխավոր բանը գլխավոր edge քանի որ edge-ը sense-ը host բանը այդ հիմքը base-ը slash ասենք չի դեմ մենք գրում ենք articles չէ օրինակ Մի քանի որ չկա, slash նշանակում է ամենագլխավոր էջը։ Հենց այն ինդեքսը, որ բացում ես։ Հիմա նայ, ես ասում եմ, եթե ես նույն էջի վրա post կգնամ, եթե post կգնամ, այ debug դա яра post-ը։ Կարամ չես ես բան գրեմ։ Հիմա եկեք post ես ոնց կարամ ուղարկեմ։ Իրա վրից իրան post կարամ ուղարկեմ։ Ու իշտեղից չեմ կարող URL բացելով post ուղարկեմ։ Method post ստեղ մի հատ input սարքեմ type text name գիտեմ կարասım çok սկապ չունի մի հատ է բար submit սարքեմ input submit տես հիմա ես ուզում եմ post ուղարկեմ նույն էջի վրա Քանի որ ես post կարամ մենակ իմ site-ից ինձ ուղարկեմ, то есть post-ի ժամանակ ես չեմ կարող ինչ-որ մի edge բացեմ post գնամ։ Ես ինչ-որ տվյալներ ուղարկեմ, չէ՞։ Հենց post-ի իդեան է։ Որ եթե բացում ես ուղղակի get-ա դա, եթե բան ես անում post-ա գրում։ Հիմա այս post ուղարկել մոտ մի հատ տեղ ունենա, որտեղ պիտի form եղնի, որը post ուղարկի։ Ես այս form-ն աստի post եմ ուղարկում։ Հիմա նայ, submit եմ անում, այս նույն ինչ Debug դա է չի եղնի, որտեղ ստեղ hello-ները CSRF protection են դրել։ Հեսա մի CSRF ներդնենք ու ասեմ ես ինչի իմանա։ CSRF Հեսա կոդի կտորներ կոդի պաստանենք, են ավելի լավ բան տվեց ու ասեմ ես ինչի իմանա։ CSRF OK Այն ես կանն է պետք։ Всё։ Input Հենց այս ֆայլներ, հենց այս ֆայլներ։ Action-ը կարաս սենց չտաս։ Քանի որ գլխավորի վրա ենք, հենց գլխավորի վրա բանը։ Post-ը։ Էսա այս նա շատ կարևոր բան է։ Ինչը որ մենք հիմնականում Մինչև չենք խոսած դրա մասին։ Continue չի անի, մի հատ get անեմ, որտեղ տվյալները պահելա։
Գնանք noise post ուղարկենք։ Submit նայեցինք, դաշբորդի ախի ուղարկեցեց։ Գնալը, բայց դաշբորդի ախի ուղարկեց։ Action, յարել, բանով կտամ լավ։ Ճանի գս կհանեմ դողոպը, հա դողոպ իմա աշիվտենք է։ Սկային է։ Գնալը գնաց, բայց դեբագ դայիսու է։ Ու է իմ դեբագ դայը։ Ոստը գնաց, հոտ պովտեսինք, համջանն դեբագ դայը ասենք չգիրեմ։ Թիվ։ Թիվ է։ Չէ, են պետ չմես։ Մենիք ավտոմատ բան է դե, են ես պետ չ։ Նա վիաղայլն է կհանա։ Ոնց որ մենք էինք մեր բանում ռոութ առանց ոչ բանի կան չմ ավտոմատ զրբուս ծայաղում, ստեղել ատենց։ Ռոութ ավտոմատ զրբուս գիտակա։ То есть ոչ մի բան իմպորտանելուց պետ չի։ Այս դաղավ էլի вообще լավն է, դու մեյը հավանում ես։ Ահա, всё։ Տես դեբագ դայն արախներ։ 55-ը ցույց տվեց։ Այն բանը հանեցի, այսա ցույց տա։ Լրով մռով սա հանել է։ То есть action, այ սկզբի աշիվկեն ինչ է, CSR field-ը։ Տեսեք, քանի որ post կարա գա ուրիշ սայթից էլ, ոնց կարա գա, պատկերացրեք մի հատ սայթ է, որի action-ը տված ասենք, մեր սայթը գցել ենք server, անունը սենց է, http, չգիտեմ, իհարկե http դոկտորով են, այսինքն մի հատ սայթ ունենք, ասենք չգիտեմ Google-ն է, Google-ը մերն է, google.com, ասենք ինչ-որ մի հատ այս սայթի վրա ուղարկում ես, action-ը, ասենք register.php, կամ չէ, ես ուրիշ սայթից այս սայթի վրա ուղարկեմ, կամ խի չեմ կարա, բայց ինչ է ասում, ասում է, որ իմանամ հաստատ մեր սայթից հայք է, եկեք սես բան անենք, սեսիայի մեջ, ամեն անգամ, պահում եմ մի հատ կոդ, հաշարած մի հատ տողա, որը կարամ դիմեմ այսենց բանով, գրելաձևով կարամ դիմեմ, այս սա մեր մա սահպան մի հատ մեր մա ավտոմատ input ասա, եթե գնակ այս էջը, բացեմ, կտնեք, որ մի հատ input է բաց, inspect արեք, որը դուք չեք տենում hidden է դերած տիպը, ես մեր սովորական input-ն է, եթե այստեղ նայեք մեր input-ի վերևը, մի հատ hidden input կա, name-ը token, արժեքն է այսպես մի հատ բան, ու այս տողը կա նաև մեր սայթի սեսիա, այս բանի, հենց ես այս form-ը submit եմ անում, ինքը ստուգում է, արդյոք այս input token-ը, որի value-ն ես ինչ է, համապատասխանում մեր սեսիայի բան, то есть մեր սայթից է եկե այս բանը, form-ը, թե չէ։ Իհարկե հնարավոր այս CSRF protection-ը անջատել, նես չի որ, մեկ պետք է գալի, ինձ մի երկու անգամ պետք է այս անջատել։ Вообще-то տեստանելու մարդ չէ,
մեկ Ajax Majax կա ուղարկում ես, մանավանդ եթե ասենք նկար պետք է Ajax-ը ուղարկես, զարգոս կանես։ Այդ ժամանակ 1001, բայց կարա պետք է։ Չէ, հոստինգի վրա կա հատ սայթ է, ամեն սայթին է յուրահատուկ այդ պահին բանը։ Հոստինգի վրա չի կա այդ պաշտպանությունն եղել։ Չէ, հոստինգի վրա չի կայանում։ Չէ, կարող է default ժողովուրդ այդ CSRF protection սարքել, ես իմիջ չի։ Ես դա ձեզ ցույց տամ իրական ինքը ինչ է։ Ամենահասարակ օրինակ։ Օրինակ մեր Omnicode-ի վրա դրած է, բայց դե բարձրանում բան չկա։ Ձեռով ենք դե Mac PHP։ Ну բարձր է այնտեղ Omnicode-ի վրա լրիվ չկա, բայց դե մի պաշտպանություն ես դրել եմ։ Չգիտեմ, բոտերից պաշտպանություն դե CSRF protection կապրած է բացից։ Տեսեք ոնց է աշխատում ինքը։ Այս մեր կլասն է, token կլասը։ Երկու հատ մեթոդ ունի։ Generate check։ Generate-ը մի հատ տող է random անեմ։ Հետո գնանք Colas, ինչ ունենք, ինքնությունից բացի։ Ասենք չգիտեմ, մի հատ էջ բացեմ, որ բանով գնում է։ Ajax-ով ուղարկում է։ Header PHP-ն կպցրել եմ, header PHP-ը պիտի բանն է։ Token PHP։ Սեսիան սկսած է header-ը, token PHP-ն կպցրած է։ Մեթոդը մեջ է պիտի կոնտակտներն եղում։ Contact us։ Տեսեք, ստեղ մի հատ hidden նույն ամիջ։ Name error-ներն է ստեղ։ Մի հատ input եմ սարքել։ Այս anti-spam-ն է, այսը token է։ Value generate եմ արել։ Այս մեթոդի generate-ն եմ կարճ։ Ընտրնայիք generate ինչ անում։ Սեսիայի մեջ գրեմ այս արժեքը ու վերադարձում այդ արժեքը մեծ։ Okay, գրեց վերադարձրեց, այդ արժեքը գրեցինք ստեղ։ Պոստաներից ուղղակի ստուգում եմ դա։ Մայլ ուղարկելուց միած ստուգում եմ դա։ Իհարկե որ առանց framework ես գնում, սա ասենց երկար եղնող, բայց ինչ է։ Նույնն այս վայլացիներն են, ֆիլտրներն են։ Հես, ստեղ։ Կա, բայց դե, կա, բայց դե դրանց մոտ թազա փոքր framework-ներ սովոր։ Կա բան, ինա WordPress դրանք սարանում։ Տեսեք։ Check մեթոդն է ինչ անում, ստուգում այդ արդյոք այդ եկած input-ը ունեն այդ համապատասխանում են, ու վсё։ То есть, հենց է որ այս նույն CSRF protection-ը մենք են եկա։ Մակի լավավենը դա այդքան ավտոմատ ունի, պետք չի։ Տեսեք, ես չէի դե այդ ինքն ասա, որ գիտես ինչ չի համապատասխանում, եթե այս տողը ես հանեմ։ Տեսեք ինձ ինչ աշիպ կա դա։ Բան էի դες ողջ։ Google-ին է ես, Google-ից էլ բան չունեմ։
google.com register PHP test բան չկա։ Ես մոռացրի, որ մեր սայթի հիմնի փոխա։ Ուզում եմ Google-ին post ուղարկեմ։ Ну հալա, կարևոր տեսակ ուրիշ բանի վրա post կնամ։ Բացի։ Okay։ Հիմա ես սրան մի հատ load անեմ։ Ուզենամ post ուղարկեմ։ Սրվիտ եղավ։ Ահա, դες ինձ ինչ է ասում։ Ասма թոքենները չեն համապատասխանում։ CSRF վերիֆիկացիան չի անցել։ То есть ուրիշ սայթից է։ Իհարկե այստեղ debug-ը միացած է, դա մասը երկարաբար ինձ ասում, այն եթե սա production version-ն է, այստեղ գրի ուղղակի աշիպկա ու չէ, ստա ինչ աշիպկա։ Okay, այս է բանը։ Դով մի հատ փորձեք կարդալ լարավելի բանը, route-ները։ Route կարդում եք, մեկ է մի հատ env ֆունկցիայի նման կարակ, ֆունկցիա կամ սարքի։ Ահա, սենց բան անում, ոնց որ լարավելին է։ Այս մեր սարքած ֆայլի մեջից, այսպես մի հատ բան է, որ կանչեմ իրան env, երկու պարամետր, A, B, եթե get env ֆայլի մեջից, կտավ A, այսենց անունով, տող, ուրեմն ընդունեց այս արժեքը, եթե չէ ընդունեց B արժեքը, վերադարձեց B արժեքը, եթե այստեղի անեխո անեմ, եթե եկավ այս ֆայլի մեջից այսենց A անունով բան կտավ, ուրեմն այս է եղավ անունը, ասենք local host-ը, եթե չէ, ուրեմն այս B-ի գրածը, Չէ, ժող լարվել եմ, ես ինչ չէ նայած, ես նայեցի վախեցա, ստանդարտ մեր իմացած ձևերով, չէ, ու ռոթերները կարդակ, ռոթերները միր դասին սաղ նայեմ ենք մեթոդները, Հեսա բացեմ, Մինչ այդ YouTube-ը պոստակ իստում լավ վիդեոներ կուբեի։ Road Routing Նոտները, պարամետրերը, եթե չհասկանաք, նորմալ է, մյուս դասին route-ները բան ենք անել, այս տիպերը get, post, put, patch, delete եւ այլն։ Կարդում էիք, մի հատ վերով անցնում էինք, գնանք։ Եթե մյուս դասին route-ները պստում ենք, շատ ընկի է։ Եթե պստում ենք, եթե route-ները ենք մեծոտ բան է։ Այս լավ բան է։ Այստեղ շատ ազարգացած է, այս route-ները ահա որ զարգացած է։ Ինձ հարցեր։ Ուղղությունների ժողովուրդ, եթե հարցրեցի մյուս դասին, մինչև մյուս դասի ես նայեմ, արագ մենակ ասեմ ինչն է փոխելու, որտեղ ժամանակ չծախսենք, ինձ առանց ժամանակներս համ քիչ է, համ փոքր խնդիրներից կանգնում ենք,